Ամուսիններ են լինում, սրանք երկար տարիներ երեխա չեն ունենում, արդեն 90 տարեկան էր կինը, մի 110 տարեկան էլ ամուսինը, այս երեխա ծնվում է։ Ու քանի որ երկար է սպասել, այս ամուսինն ասում է՝ երկար անուն դնենք երեխուն, էլ։ Ու երեխային կնքում են երկար չինական անուն։ Հիմա ասեմ, լսեք։ Ուրեմն այդ անունը լինում է գշտի, գշտի, գշտաբո, նոր սուրաբո, էրիբերի, իշտերեբե, իշտերեբե, իշտոմինո միտո, ցիկրոպետի ծառիբո, պակարետի պեկերա, պեկեցերը, ցեկերա, կակակառը, կակարա։ Հետո մի ուրիշ տածվում, սա որ շուտ ածվում, կարճ անուն են դնում՝ Ֆի։ Ուրեմն մի անգամ էս Ֆին, մեկ էլ էս գշտի, գշտի, գշտամբոն, նոր սուրամբոն, էրիբերին, իշտերեբեն, իշտերեբեն, իշտոմինո միտոն, ցիկրոպետի ծառիբոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակառը, կակարան։ Ընկնում է ջրհորը։ Էս Ֆին վազելով գալիս ա տուն, մորը ասում է՝ մամ, բա չես ասի, ախար մեր գշտի, գշտի, գշտամբոն, նոր սուրամբոն, էրիբերին, իշտերեբեն, իշտերեբեն, իշտոմինո միտոն, ցիկրոպետի ծառիբոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակառը, կակարան, ընկավ ջրհորը։ Արա մայրը վազելով գնում է հոր մոտ, ասում է՝ բա չես ասի ինչ եղավ։ Ախար մեր գշտի, գշտի, գշտամբոն, նոր սուրամբոն, էրիբերին, իշտերեբեն, իշտերեբեն, իշտոմինո միտոն, ցիկրոպետի ծառիբոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակառը, կակարան, ընկավ ջրհորը։ Հայրը գալի կանգնում է ջրհորի մոտ, ասում է՝ տո գշտի, գշտի, գշտամբո, նոր սուրամբո, էրիբերի, իշտերեբե, իշտերեբե, իշտոմինո միտո, ցիկրոպետի ծառիբո, պակարետի պեկերո, պեկեցերը, ցեկերա, կակակառը, կակարա։ Այ տղա խեղդը բիր։ Ջա, պատկերացնում եք, էսքանից հետո մեր գշտի, գշտի, գշտամբոն, նոր սուրամբոն, էրիբերի, իշտերեբե, իշտերեբե, իշտոմինո միտոն, ցիկրոպետի ծառիբոն, պակարետի պեկերոն, պեկեցերը, ցեկերան, կակակառը, կակարան։ Խեղդում է։